А есть место ваше детективное и полорное осенче. Kerevani sirunatik unkeret kamar hastad gitem posterunes çekanoz insan hastani kek şerkelinçe ginin abandeles amu kuleganne bitilerin teke ari nazo ari hago inçes instancu Երկիր արսեն ջան, քեզանի թարած բարեկամներ չեմ ունեցել, ես քեզանի թերը չեմ ունենա։ Երևանի սիրուն ավտիկ, էլ ինչ դարդուն է։ Ես մի դրան հանգստացիր, առավոտյան հետ խոսես։ Բա բրգիր, բրգիր։ Ուխ, ինչան հանգստացիր։ Երևանի սիրուն ավտիկ, Հանգին քարուն է Երկի չեն համեր, խայտարակություն չեն էլ ամաչում Հանգած կեզ եմ կանչում, արի սերան է Կեզ իմ սիրով ծաղկած այգու, սրտի ստերան է Գինին ձերիս անուշ թաղով, կեզ եմ ես կանչում Արի նազով, արի խաղով, ինչ ես ինձ տանջում Ինձ մեզ Սա ինչ խուլիգանություն է, չեք համաչում անամոտ է։ Արսեն, Արսեն, մարդիկ քնածն անհարմար է, ու սիրամոտ է, Արսեն։ Հրացիր այգին, մի խանգարի։ Հայրիկ, զսպեցեք նրա, նա ոչ ինչ չի ուզում լսել։ Չկուտ, դու բարգիր, ես հիմա հանգիստ կխոսեմ։